Բարև ձեզ, ես Մարկ Հակոբյանն եմ, սովորում եմ Գազպրոմ Արմենիա ուսումնասպորտային համալիր հիմնարկի դպրոցի 6-րդ դասարանում։ Անցյալ տարվա գերազանց առաջադիմության արդյունքում այս տարի արժանացել եմ Գազպրոմ Արմենիա կրթաթոշակին, ինչն ինձ շատ ոգևորեց, քանի որ ամբողջ տարվա իմ աշխատանքը դպրոցում գնահատվեց։ Դպրոցում շատ եմ սիրում մաթեմատիկա առարկան և հաճույքով կատարում եմ բոլոր առաջադրանքները։ Հետաքրքրված եմ նաև լեզուներով, քանի որ շատ լեզուների իմացությունը հնարավորություն է տալիս համացանցից ավելի շատ ինֆորմացիա ստանալ և ազատ շփվել օտարերկրացիների հետ։ 7 տարեկանից հաճախել եմ շախմատի և գեղասակի, բայց գեղասակը ինձ ավելի դուր եկավ, և արդեն 3-4 տարի է զբաղվում եմ պրոֆեսիոնալ գեղասակով։ 2019 թվականի Երևանի և Հայաստանի գեղասակի առաջնություններում սահելով աշխարհի չեմպիոն Նաթան Չենի ազատ ծրագրի երաշխության ներքո ինքս դարձա չեմպիոն, ու այդ ժամանակ ես չէի պատկերացնում, որ կհանդիպեմ Նաթան Չենին։ Իմ երազանքը իրականացավ, և 2019 թվականի ամռանը ես ԱՄՆ-ում հանդիպեցի և մարզվեցի Նաթանի հետ, լսեցի նրա խորհուրդները, հասկացա, որ երազանքները իրականանում են, և պետք է քրտնաջան աշխատել հաջողությունների հասնելու համար։ Ընդունվելով Գազպրոմ Արմենիա ուսումնասպորտային համալիրի դպրոց, հնարավորություն ստացա մարզումները շարունակել մեր կրթահամալիրի Սահադաշտում, որտեղ աշխատում են Հայաստանի լավագույն մարզիչները, և մեր դպրոցը միակն է մեր երկրում, որ տալիս են նման հնարավորություն մեկտեղելու որակյալ կրթությունն ու սպորտը։ Բացի լավագույն մենասահոր դառնալուց, ինձ պատկերացնում եմ տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում, և ոչ միայն այն պատճառով, որ պահանջված մասնագիտություն է, այլ նաև այն պատճառով, որ դպրոցում մենք ուսումնասիրում ենք նաև ռոբոտաշինություն և ծրագրավորում, ինչը ինձ շատ է հետաքրքրում, և ես որոշել եմ, որ ապագայում հետաքրքիր խաղերի հեղինակ եմ դառնալու, քանի որ իմ դպրոցն ինձ տալիս է դրա համար անհրաժեշտ գիտելիքներ։ Դպրոցում սովորելու այս 1 տարվա ընթացքում համոզվել եմ, իմ օլիմպիական չեմպիոն դառնալու երազանքը ևս կիրականանա։